Ռոնալդոն ու Մեսին հանքափորներ են ու պետք է գտնեն լիքը ադամանդներ։ Ռոնալդոն ոչ մի բան չի գտնում, իսկ Մեսին գտնում է լիքը-լիքը ադամանդներ։ Ռոնալդոն գնում է Նեյմարի մոտ ու ասում է, որ ոչ մի ադամանդ չկա։ Նեյմարը դրանից շատ է ջղայնանում Ռոնալդոյի վրա։ Ասում է՝ գնա ու աշխատի։ Հետո Մեսին է գալի։ Մեսին ծիծաղում է Ռոնալդոյի վրա ու հանձնում է ադամանդները ու դրա տեղը ստանում է Նեյմարի կողմից լիքը փող։ Ռոնալդոն գնում է ու տեսնում է, որ էլի ադամանդներ չկա, բայց եթե մի քիչ է փորել, լիքը ադամանդներ է լինելու, սաղից հարուստ է լինելու։ Հետո նորից հետ է գալի ու Նեյմարին ասում է, որ չկա։ Մեսին լիքը-լիքը ադամանդներ է նորից հավաքում ու գալիս է նորից։ Ռոնալդոն շատ է տխրում, որ ոչ մի ադամանդ չկարողացավ ինքը հավաքել։ Մեսին լիքը փող ունի, իսկ Ռոնալդոն вообще փող չունի։ Եթե կուզենաս Ռոնալդոն չհանձնվի ու գնա էլի փորի ու հասնի են լիքը ադամանդներին, հենց հիմա պետք է դնես քո լայքը ու անպայման բաժանորդագրվես ալիքին։ Լայքը հենց այստեղ է, իսկ բաժանորդագրվելը ներքևում կարմիր կոճակը։ Դու ունես ընդամենը 3 վայրկյան։ 3, 2, 1։ Ռոնալդոն չի հանձնվում ու գնում է փորելու, գնաց փորելու։ Է, լիքը ադամանդներ, Ռոնալդոն շատ ուրախ է ու գնում է արդեն Նեյմարի մոտ, երևի թե Մեսի ստեղ տենում է ու ջղայնանում է, տխրում է, Մեսին գնում է ու տեսնում է, որ թունգ, թունգ, թունգ շահուրները գալիս են։ Եթե ուզում ես փրկես Մեսին, անպայման բաժանորդագրվի, всё-таки ինքը Մեսին է։